հրապարակը գրում է իշխանությունները ոչ մի միջոց չեն խնայելու Կիրանցից սկիզբ առած Տավուշի թեմի առաջնորդ Բագրատ Սրբազանի առաջնորդած շարժումը կասեցնելու հանրային հուզումները հանդարտեցնելու ուղղությամբ Կիրանցից ստացվող տեղեկատվությունից կարելի է հստակ եզրահանգումներ անել, որ Փաշինյանն այդ հարցում Ալիևի լիարժեք աջակցությունն ունի նրա խնդրանքով Կիրանցում սկսած սահմանազատման գործընթացը ժամանակավորապես սառեցվել է մինչև այս շարժման հարցերը լուծվեն։ Այս օրերին կարողացել են Կիրանցի վարչական ղեկավարին ու բնակչությանը համոզել, որ սահմանազատման արդյունքում իրենք ոչ թե հող են կորցնելու, այլ մի բան էլ գրավելու են, այն դեպքում, երբ Փաշինյանը անցած շաբաթ Կիրանցիներին հյուրընկալել էր կառավարությունում ու անձամբ բուժել, որ սահմանազատման աշխատանքների արդյունքում գյուղը երկու մասի է կիսվելու, տները մնալու Ադրբեջանին, դպրոցն էլ պաշտպանելու համար, ՀՄԿ-ի եթերից ասում էր ծարտ ընկեք Կիրանցի վարչական ղեկավար Կամո Շահինյանը երեկ ուղիղ եթերում, Կիրանցում իրականացվող գործընթացի վերաբերյալ ասել է, թե մենք ոչինչ չենք կորցնում, մի բան էլ 3 հեկտար ադրբեջանական հողերից մեզ է անցնում, հիմա սպասում ենք գյուղի և կամրջի մասը, որը սառեցված է բանակցությունների փուլում է, թե ոնց կլինի կտեսնենք, ասել է նա։ Հարցին ով է ասել, որ սառեցրել են, պատասխանել է մարդիկ թողել գնացել են։ Կիրանցիներից թերթը տեղեկացել է, որ ոչ ոստիկանությունը, ոչ ՊՆ-ն, ոչ ԱԱԾ-ի աշխատակիցները գյուղից չեն հեռացել, որ իշխանությունը հերթական սուտն է տարածում, մատնեց հանրայինի ու Փաշինյանի ընտանեկան լրատվամիջոցի օպերատիվությունը, որոնք համայնքապետի ուղիղ եթերում արած հայտարարությունը կայծակնային արագությամբ տարածեցին, իշխանական քարոզիչները սկսեցին ստատուսներ գրել, թե ում համար է պայքարում Սրբազանը, եթե Կիրանցիները գոհ են գործընթացից։ Ժողովրդում կարդում ենք Տավուշի թեմի առաջնորդ Բագրատ Սրբազան Գալստանյանի առաջնորդած շարժման երթը դեպի Երևան իրավապահ համակարգում գործընթացների կասեցման պատճառ է դարձել։ Մի շարք քրեական վարույթներով անցնող անձանց ներքին կարգով հասկացրել են, որ մի փոքր սպասեն, մինչև հասկանան երթը գահաստի Երևան, ինչ իրավիճակ է լինելու, դատելով իրավիճակից համակարգում մտավախություն կա, որ գուցե երթը հասնի Երևան ու համակարգում գործընթացներ սկսվեն, ուստի արդեն իսկ արդյունք քրեական վարույթներով նոր նախաձեռնություններ անելու ժամանակ չկա։ Հրապարակում էլ կարդում ենք, արդեն մի քանի օր է մարզպետները գործի են անցել վարչական ղեկավարների ու այլ բանակցությունների միջոցով, Հայաստանում ապաստանած արցախցիներին սպառնում են մայիսի 9-ին Երևանում Բագրատ Սրբազանի առաջնորդած երթին մասնակցելու դեպքում կզրկվեն աջակցությունից։ Թերթին ասել են, որ 3 երեկոյան Փարաքար վարչական շրջանի ղեկավարը անձամբ հավաք է արել արցախցիներին զգուշացրել ակտիվություն չդրսևորել, նրա հետ կապ հաստատել չի հաջողվել, 3 պետական հիմնարկների աշխատակիցներից ահազանգեր են ստացվել, նրանց ուղիղ ասվել է, եթե մասնակցեք երթին, աշխատանքից կազատվեք։ Ժողովրդի տեղեկություններովս նախնական վարկածի պայմանագրային զինծառայողը, որի դին գտնելու մասին 3 հայտնել էին, ինքնասպան է եղել եւ այդ քայլին գնացել է սոցիալական ծանր վիճակից ելնելով, ըստ տեղեկությունների շատ պատկեր է ունեցել, որքանով են այս տեղեկությունների հիմնավոր քննությունը ցույց կտանա, ամուսնացած էր, խնամքի տակ երեխաներ ուներ։ Թերթը հիշեցնում է մայիսի 7-ին 14:00-ի սահմաններում ՊՆ-ն զորամասի տեղամասում հայտնաբերվել է պայմանագրային զինծառայող Արտակ Ավալյանի դին, հրացենային վնասվածքով ընթանում է քննություն հանգամանքները պարզելու նպատակով։ Հրապարակում էլ կարդում ենք, 3 Փաշինյանը հիշել էր 18 թվականի գաղտնալսման պատմությունը, մեղադրանքներ հնչեցրել ԱԱՑ նախին ղեկավարի հասցեին, որոնք մինչև օրս չէին ասվել, որ գաղտնալսման ձայնագրության մի մասն է միայն հրապարակվել, իսկ մնացածի մասով Վանեցյանին դարձրել է օտարերկրյա հատուկ ծառայության ազդեցության գործակալ, ապա նրա անդրանական թերթը գրեց, թե Վանեցյանը մեկնելու բայ ընդ որում գրեց այն պահին, երբ նա դեռ ինքնաթիռում էր, թե ինչով է բացատրվում լուսյունը Վանեցյանի հանդեպ, ում հեղափոխությունից հետո հենց ինքն էր նշանակել ԱԱՑ ղեկավար և ում ժամանակին վանկարկումներով բեմ էր բարձրացնում, դժվար է ասել, փաստ է, որ Վանեցյանը այսօր չկա քաղաքական պայքարի ասպարեզում, բայց առաջիններից էր, որ 2019-ին կանգ առի կոչ արեց։
Ժողովրդում էլ կարդում ենք ԱՄՆ-ի պետքարտուղարության հրապարակած զեկույցում ասվում է, որ կառավարության կամ վերջինիս գործակալների կողմից կամայական ու անօրինական, այդ թվում արտադատական սպանություններ կատարելու վերաբերյալ հաղորդումներ չեն եղել։ Իրավապաշտպան հասարակական կազմակերպությունները մտահոգություն են հայտնել զինված ուժերում գրանցված ծառայության հետ կապ չունեցող մահվան դեպքերի վերաբերյալ։ Հայաստանում ոչ մարտական խաղաղ պայմաններում 18 թվականին գրանցվել է 36, 19-ին 32, 20-ին 46, 21-ին 42, 22-ին 38 և 23 թվականին 53 դեպք, 24 թվականի առաջին 5 ամիսներին զոհերի թիվը հասնում է 30-ի։ Այս դեպքերն արձանագրվել են, երբ զինվորը զոհվել է արտակարգ իրավիճակների պատճառով ձնաբքի, երբ զոհվել է ավտովթարից, զինակցի կրակոցից, ազատ գյուղի դեպքում կացարանի հրդեհից։ Դեպքերը տարեցտարի ավելանում են, չեն նվազում, պահելով մահվան ստաբիլ ցուցանիշներ։ ՊՆ-ն ակները ոչ մի քայլ չի ձեռնարկում այս թվերը չեզոքացնելու կամ պակասեցնելու համար, ասված է պետքարտուղարության զեկույցում։